ինչ իմ կարծիքով ինչ նկատիվներ արդ գործնախարարը, նրանք ես մեկնաբան չեմ, հա, ես պատգամավորեմ, ես մեկնաբան չեմ ընդվում, եթե մեկնաբանության կարիք կա, դուք կարող եք մոտենալ այդ մարդիկ հասանելին։ Իմ կարծիքով ինչ նկատի ուներ արդ գործնախարարը, ասելով, որովհետև ժամանակը կարճ է, նայեք, Թուրքիան միշտ որպես պահան, պայման, որպես պատրվակ, թե որպես պատճառ սամաների հարցում բերում էր Լեռնային Ղարաբաղի, այսպես ասած, օկուպացված լինելը։ Երևի թե այս նկատի ուներ արդ գործնախարարը, բայց ես գտնում եմ, որ այսօր սամաների փակ լինելը կապված չէ միայն Լեռնային Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղում պատերազմի հետևանքների հետ։ Ինձ թվում է, որ Հայաստան և Թուրքիա հարաբերությունները շատ հեռու են բարեկամական լինելուց, և երկար ժամանակ պետք է անցնի, որ Թուրքիայում փոփոխություններ պետք է լինեն, որ մենք նոր կարողանանք Թուրքիային տեսնել որպես ուղակի երկիր, չեմ ասում պարտներ, հարևան երկիր։ Սա իմ կարծիքն է, ես չեմ տեսնում այսօր այն մթնոլորտը Թուրքիայում, ես հետևում եմ ոչ միայն Էրդողանի կամ Չավուշուղլուի հայտարություններին, ես հետևում եմ նաև Դևլեթ Բեխչելիի, որը կոալիցիայի մեջ մտնող քաղաքական ուժը, իր պատգամավորների հայտարություններին, և նրանք բավականին մտահոգիչ են, և ես կասեի ռասիստական են։ Մենք այսօր պահանջում ենք Թուրքիայից Հայաստանի Հանրապետությունը։ Ես չգիտեմ դուք ինչ նկատի ունեք, օրինակ ես գտնում եմ, իհարկե, ցեղասպանությունը մենք Թուրքիայից չենք պահանջում, ցեղասպանությունը դա ընդհանրապես իրականացված փաստ է, և որը որ շատ երկրներ միջազգային կազմակերպություններ հաստատեցին։ Թուրքիան այն ժամանակ, երբ որ հասկանա կամ ճնշում այդքան բարձր լինի, կճանաչի, բայց մենք չենք խնդրում Թուրքիայից, որ ինքը կճանաչի, մենք երբեք չենք խնդրել Թուրքիային, մենք ասում ենք, մենք ուղղակի փաստ ենք ֆիքսում, և նորից եմ ասում, մենք միայնակ չենք այս փաստը ճիշտ ձևով հասկանալու հարցում, շատ երկրներ, բավականին կարևոր երկրներ և միջազգային կազմակերպություն դա ճանաչել են։ Հիմա եթե Թուրքիայի հետ կապված, նայեք, ես իմ ելույթը ավելի շատ վերլուծական է, քան թե հարցադրությունից, ես մի բան ուզում եմ կարևորեմ, նայեք, այս քաղաքական աղմուկի մեջ, որ ես աղմուկ եմ, արդյունք չտվող աղմուկ, կապ չունի որտեղից է գալիս, իշխանական, ընդդիմադիր, այս աղմուկի մեջ մենք կորցնում ենք ճշմարտությունը, իսկ ճշմարտությունը հետևյալն է, դա այն է, այն գնահատականը կատարվածի, կատարվածը, դա և իմ միայն կարծիքը չէ, դա այդպես է, ինչ է տեղի ունեցել, Ադրբեջանը խախտելով բոլոր պայմանավորվածությունները, Մինսկի խմբի, այն է, որ հարցը պետք է լուծվի խաղաղ ձևով, բանաձևերի, ՄԱԿ-ի, այլ երկրների, խախտեց այդ պարտավորությունը։ Երկրորդը, Թուրքիան խախտելով նաև բոլոր բանաձևերը և միջազգային իրավունքը, ուղղակի մասնակցեց պատերազմին, ուղղակի ձևով օգտագործելով ՆԱՏՕ-ի ժամանակակից ժամանակակից զենքը, այն ինչ որ ինքը, այն ինչ ինքը օգտագործել է Իդլիբում, Սիրիայում, Լիբիայում, Իրաքում և այլ տեղեր, օգտագործվել են վարձկանները, որոնք ջիհադիստ են, որոնց համար հայի կյանքը որևէ նշանակություն չունի, ընդհանրապես կյանքը, հատկապես հայի, և եղել է այն ինչ որ եղավ, և փոխարենը մենք փորձենք միջազգային ատյաններում բարձրացնենք այդ հարցը, մենք ընկել ենք այս հեռացիր կամ ոչ հեռացիր, կմնամ կամ ոչ չեմ մնա այս բանավեճին, արտահերտ ընտրություն, թե ոչ արտահերտ ընտրություն։ Ինձ թվում է, որ քաղաքական կյանքը պետք է ապրել իր հունով, բայց մենք չպետք է մոռանայինք ստեղծելու այն օրակարգը, որը կարող է ինչ-որ ձևով շտկել, փրկել այն մեղավորությունը, որ չի ձևավորվում այդ օրակարգը, կարծես նախաձեռնողը հենց իշխանությունը պետք է լինի։ Ես համաձայն եմ ձեզ հետ, և մենք նախաձեռնում ենք, եթե այստեղ մեծամասնության և որոշ դեպքերում, եթե ոչ բոլոր, բայց գոնե առնվազն մեկ ընդդիմադիր ուժը այդ ուղղությամբ աշխատում է, և ԵԽԽ-ում միասին ենք, իշխանությունը բարձրացնում է, բայց նայեք ինչն է տեղի ունենում, ես չեմ ուզում ոչ արդարացնեմ, ոչ մեղադրեմ, բայց ցանկացած օրակարգ դառնում է ուժեղ և հասեին
հասնող այն ժամանակ, երբ որ բոլոր քաղաքական ուժերը եւ ամբողջ հայ ժողովուրդը սկսում է աշխատել այդ ուղությամբ։ Նայեք, դուք ցեղասպանության օրինակն եք վերել, հա։ Ցեղասպանության հարցը բերեց արդյունք այն ժամանակ, երբ որ աշխարհում ապրող ցանկացած երկու նույնիսկ մեկ հայը այդ հարցը բարձրացնում էր։ Որն է այսօր ձեր կարծիքով Հայաստանի ընդհանուր ընդհանուր հայության ընդհանուր օրակարգը, որն է այն։ Մենք արդեն, ես չգիտեմ, 90 օր, եթե քիչ է, եկեք եւս 30 օր, եւս չգիտեմ 60 օր անցնի, որ մենք հասկանանք, որ անձը այս դեպքում վարչապետ, ով վարչապետ լինելը, չի կարող լինի միասնական օրակարգ։ Եթե դուք վերում եք Վազգեն Մանուկյան, կլինի մեծ զանգված օրակարգը ոչ մի դեպքում։ Եթե դուք ասում եք, չգիտեմ, Ռոբերտ Քոչյան, կլինի մեկ զանգված բան։ Եթե դուք ասում եք Նիկոլ Փաշինյան, կլինի մի մաս, որը որ կհամարի, որ իգը չպետք է լինի վարչապետ։ Այսինքն պարզ է, որ դա միասնական չի կարող լինել։ Եկեք փորձենք այս իրավիճակում գտնենք այն միասնական թեզը, որը միասնական է։ Օրինակ, դուք, ես ձեզ հարց եմ տալիս որպես լրագրողներին, որպես հայերին, դուք նորմալ եք համարում, որ Թուրքիան այսօր մեծ դերակատարություն ունի Լեռնային Ղարաբաղի զինադադարի մոնիտորինգի հարցում։ Նորմալ եք համարում։ Որտեղ ինչու այդ հարցը չեք տալիս ինձ, չեք տալիս աշխարհին, հա։ Ո՞նց կարող է Թուրքիան լինի դերակատարություն ունենա օբյեկտիվ զինադադարի խախտման հարցում։ Ձեր կարծիքով նկատի ունեք։ Չէ, ես նկատի ունեմ այն համատեղ մոնիտորինգը, բացի համատեղ։ Այո, դա կա եւ համատեղ կենտրոն, եւ կա նաեւ այդպես ասած Թուրքիան դա ներկայացնում է որպես իր ռազմաբազա։ Ձեր կարծիքով, եթե լինի, աստված չտա, մի պես խախտում, հա, միջոր միտեղ, ձեր կարծիքով, եւ դա սկսած լինի Ադրբեջանի կողմից, Թուրքիան կասի որպես մոնիտորինգի անդամ, որ դա իրականացվել է Ադրբեջանի կողմից, վերջ, եղա որ մենք չենք կարող համարենք Թուրքիային որպես օբյեկտիվ։ Հարց համար երկու, որը մենք փորձում ենք բարձրացնել, եւ արտգործնախարարը բազմիցս առնվազն ինքը ասել է, եւ սրա մասին նաեւ ես հարց եմ տվել վարչապետին, ինքը պատասխանել է արդյոք։ Ուր մնաց Մինսկի խումբը։ Արդյոք մենք համարում ենք, որ Մինսկի խումբը ելչունի դերակատարությունը։ Ես օրինակ բաց խոսում եմ իմ Ֆրանսիայի գոլեգաներին եւ հարց եմ տալիս։ Դուք Մինսկի խմբի համանախագահի պարտավորություն եք վերցրել ձեր վրա։ Մինսկի խմբի համանախագահ լինելը դա պարտավորություն է, որը ստանձել են երկրները ԵԱԿ-ի սամիտի ժամանակ։ Դուք ունեք ինֆորմացիա, թե ինչ է կատարվում այնտեղ։ Օրինակ, ինչ է կատարվում իմ ահադրությամբ։ Ես որտեղից, մենք որտեղից իմանանք, միջազգային անդրությունը որտեղից պետք է իմանա։ Արդյոք Հայաստանի կառավարությունը կարող է ունենալ այդ տեղեկությունները։ Իհարկե ոչ։ Հարց համար երրորդ, ու մնաց Արցախի կարգավիճակը։ Արցախի կարգավիճակը, ես ասեմ իմ կարծիքը, որ ունեցել եմ եւ շարունակում եմ մնալ այդ նույն կարծիքի։ Ինչ է լինի, ինչ հայտարություն, խարար ուժեր, ինչ է լինի, դա կարող է համարվել ժամանակավոր, ոչ երկարատև զինադադար, որը չի կարելի համարել երկարատև զինադադար, եթե չեմ ասում, խաղաղություն։ Պարզ է, որ միակ երաշխիքը այս, որ ես եմ տեսնում, դա կարգավիճակն է, միջազգային կարգավիճակը, որ երաշխավորի։ Ինչպես կգանք այս կարգավիճակին։ Ես արդեն, սա կապված է արդեն ոչ միայն Հայաստանի ինձ կանչում են քվեարկության, ինձ կանչում են քվեարկության, ես այս պահին ես փաստեր չունեմ, նայեք, դուք ինձ հարց եք տալիս, ես փաստեր չունեմ։